որոշումը կհրապարակվի ժամը 11:30-ին, նիստը ավարտվեց, տեղի ունեցավ այն, ինչ որ սովորաբար տեղի է ունենում այսպիսի քաղաքական գործերով։ Ինչ նոր հանգամանքներ ճշտեցիք ձեզ համար, ինչ էին Ոչ մի նոր հանգամանք չկա, Ժորժ ջան, ոչ մի նոր հանգամանք գոյություն չունի։ Մյուս կողմից ասում էին ստանդարտ տեքստեր, օրինակ կալանավորման հիմքերի մասին օրենսգրքով գրված ստանդարտ տեքստեր։ Ուրիշ բան չկա սրա մեջ։ Որևէ հիմնավորում, որևէ տվյալ այն մասին, որ Արշակ Սրբազանը կատարել է ենթադրյալ հանցանք, չկա։ Կա ենթադրություն հենված ինչ որ տվյալների, հա, հենված ինչ որ տվյալների վրա, որոնք ինքնին արդեն նորմալ տվյալներ չեն։ Սա հաստատվեց, դատարանում հաստատվեց, որ չկա որևէ տվյալ, որ Արշակ Սրբազանը կատարել է այդ իրեն վերագրվող հանցավոր արարքը, այլ կա ընդամենը ենթադրություն։ Լավ, Մասիս Մելքոնյանը ինչ դիրքորոշում էր, չնայած չեմ կարծում, որ լրիվ ըմբռնած լինեք իր դիրքորոշումը, ամեն դեպքում հարցադրումներով ինչ էր ուզում ճշտել այդ հերթապահ հայտարարություններից մյուս կողմի։ Ոչ մի հարց չի տվել, որևէ հարցադրում չի արել։ Բայց ասում էի, չէ, որոշումը։ Լավ, ինչ տրամադրությամբ էր արթնացել, որ ոտքի վրա, գոնե այդ իմը։ Չեմ հարցրել։ Որոշումը կա, ուղղակի։ Դե ժորդ, հա, նոր բան է, ասենք, իրավաբանությունը այստեղ կապ չունի։ Բայց հնարավոր է, որ օրինաչափություն չլինի այս անգամ, չէ՞, բացառություն լինի, որովհետև Արշակ Սրբազանն էլ տենց մի բան ասեց, ոնց որ ինքն էլ ձեր նման լավատես է, բայց ես որպես ճանաչող, որպես փաստաբանությամբ մի քանի ժամ, հա, մի քանի տարի զբաղվող, վստահ ասում եմ, որ չէ, չկա տենց բան։ Իսկ ո՞նց է իրան զգում, որովհետև տարբեր շրջանակներից տեղեկություններ ունենք, որ ինքը առողջական խնդիրներ էլ ունի։ Այս պահին ինքը ո՞նց է իրան զգում։ Շատ լավ է այս պահին, դեղ ընդունում, առավոտյան իր դեղը դատարանին նաև տեղեկացրեցինք, տվեցինք, առողջական վիճակը նորմալ է։